Բարեկամներ, սիրով ձեզ եմ ներկայացնում Սովետական Միության և Հայկական Հանրապետության պետական մրցանակների դափնեկիր, Սովետական Միության ժողովրդական արտիստ Արնո Բաբաջանյանին։ Ընկեր Բաբաջանյան, ձեր նոր ստեղծագործությունների մասին մի քանի խոսք։ Ես ուժե կարելի ասել 20 տարի գալիս եմ ամեն տարի Երիժանի կոմպոզիտորների տունը, կարող եմ ասել, որ իմ բոլոր մեծ գործերը եւ փոքրները նույնպես գրել եմ այստեղ, հիմա նույնպես եկել եմ աշխատելու եւ միաժամանակ եւ հանգստանալու։ Հիմա ես աշխատում եմ, ուզում եմ գրել սոնատ Թավջուտակի եւ Դաշնամուրի համար, արդեն սկսել եմ եւ շատ ուրախ եմ, որ այդ գործը սկսել եմ, սկսելն է դժվար, հետագան ծույց դա արդեն։ Բացի այդ, թե նոր երկեր իմացա։ Հա, նոր երկեր գիտեմ, որ ժողովուրդը երկեր է ուզում, երկեր ես հատուկ չեմ հնարել երբեք, երբ ոնց ասում են ինք ինգրին է գալի ինձ, եվ հույսուն է, որ մի հատ երկել երեկ այսպեսի հորագապ բնության մեջ մեր հայրենիքի, մեր Հայաստանի անպայման մի երկը գա։ Բացի այդ, միշտ այստեղ գալս ավարտել եմ մի նոր գործ, հիշում եք, գրել էի մի հատ նոկտյուն Դաշնամուրի եւ եւ զգացի, որ ժողովրդին շատ դուր եկավ այդ գործ, որոշեցի այդ տիպի մի նոր գործ գրեմ, կոչվում է Անրուջներ, Անրուջներ։ Ես հույս ունեմ, որ նոր տարվանը կհնչի այդ գործը Մելիք Մավաշյանն արգեստրի միասին, ես կնվագեմ եւ հետագան ցույց տամ մեր ժողովրդը ոնց կընդունի այդ գործը, որովհետեւ ամենամեծ ոնց ասում են դատավորը մեր ժողովրդն է, ժողովրդին ոչ մի բանով չես կարող հապել։ Գիտեք, շատ վաղ լինում է, որ գործ ես գրում, քեզ թվում է, որ պետք է լավ լինի, որովհետև ամբողջ բոլոր կանոններով, ոնց որ թե, բայց վերջի խոսքը ասում է ժողովուրդը, ուրեմն այնտեղ մեծ ցիծ չես դրել այդ գործի մեջ, ինչ որ մի բան կա, որը ոչ մի մարդ չի կարող, դա ոչ մի կոմպոզիտոր, ոչ մի ժողովուրդը, դե մենք էլ ժողովրդին ենք ծառայում, հա, դե աշխատում ենք, որովհետև ժողովրդի սերը, ժողովրդի բան պետք է միշտ արդարացել, եթե դա ինձ համար միշտ այսպեսի մի ուժ է, որ ինձ անում է, որ ես միշտ աշխատեմ, որովհետև ես, որ գալիս եմ Հայաստան, ես այդ սերը շատ եմ սկսում, ոչ թե մենակ երաշտան, այլ բաբշե, հնարավես, եւ միշտ աշխատում եմ այդ ես աշխատեմ։ Չէիք նվագի հիմա։ Գիտեք, մի քիչ դժվար է, Անուրջներից կարելի է, կարող եմ մենակ թեմայի հետ ծանոթացնել, որովհետև այնտեղ արկեստր կա, բան, եւ չեմ ուզի նախորոք այդ Վրեց Վասխիսի, ոնց կսեն հայրը, հա՞, Վրեց Վասխիսի, Վասխիսի, հա՞, Նետ, շատ ուժե մի սկաժոշ է, հա՞, ինձ ասա, չէիք նվագի, թե կուս մի հատված անուշի։ Մեծ ուրախությամբ, իհարկե, ես ամբողջ չեմ կարող նվագել, եւ չէ էլ ուզի, որովհետեւ դա պետք է օրկեստրի հետ միասին լինի, իսկ թեմայի հետ ծանոթացնեի։ Բացի այդ, ես ուզում ասել, որ վերջերս մի նոր երգ եմ գրել, ձայնագրվել է այդ երգը Սոֆի Ռոտարոյի կողմից, եւ այդ նույն երգը գրել է Տամարա, ձայնագրել է Տամարա Գվարցետելի, այդպեսի երգչուհի կա, երիտասարդ, եւ հույս ունեմ, որ այդ երգը շուտով կհնչի եւ մեր ժողովուրդը կլսի այդ երգը։ Իսկ Անդրուջերը մեծ ուրախությամբ մի փոքր խնդրեմ։ Thank you.
Ne var, bay. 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 Ne var, bay.